օգչունը մենք մեր սիրելի քույրերին եւ եղբայրներին ի քրիստոս մենք որպես եկեղեցի եւ որպես հավատացյալ ժողովուրդ մեծ հոգեոր ճամփորդություն անցկացրինք այս 40-օրյա պահոցո պայեցողության շրջանին վստահ եմ որ բոլորս հավատացյալ որ հավատում է արտեր մեր Հիսուս Քրիստոս և հավատում է մեր եկեղեցու օրենքներին ու կանոններին։ Պայեցողության այս շրջանը, մակրության այս շրջանը եւ ամենից կարեւորը, որ այդ ճամփորդությունը ինքնամակրման, զղջման, ապաշխարության այս շրջանը իրականացրեց ներដաշնակ իր հոգեվոր ապուրումների որովհետև պահեցողության շրջանը շատ կարևոր է մարդ արարացի համար։ Աստված է տվել այս կանոնը, եւ մեր եկեղեցու հայրերը այս կանոնը մակրագրցել, կاؤنացրել են եւ համապատասխան մեր ժողովրդին դարձրել օրինաչափություն։ եւ եկեղեցին ամեն տարի հορդորում է իր հավատացյալներին, որպեսի պահեցողության շրջանը դառնա ինքնագիտակցման, ինքնամաքրման, ապաշխարության, որը զի մարդ արարածը հոգեպես եւ մարմնապես պատարաստ լինի ընդհարաջ գնալու Քրիստոսի հրաշափառ հարությանը։ Ամեն իրագի ուներ իր անվանումը, եւ մեր եկեղեցու հայրերը համապատասխան այդ անվան նաեւ սաղմոսներ, աղոթներ եւ երկեցողություն են պատրաստել, որբեզի մեր Ժողովուրդը համապատասխան այդ կարծես թե փոքրինչ դժվարություններին կարողանա աղոտներով հանդիպած կացնել այդ ճամփորդությունը։ Վստահ եմ եւ համոզված եմ, որ մեր հավատացյալ քույրերի եղբայրները իրենց աղոտի մեջ մշտապես շշնջացել են, խնդրել են աստծուն, որ Տերը ոչ միայն իրենց հոգու փրկության, այլ նաեւ է երկրի խաղաղության մեր հոգեորան անվտանգության եւ աղվա հույսի համար ուստի որպես հոգեոր առաշնորդ ես նույնպես իմ աղօթքներն եմ առաստված բարձրացրել որպես Տերը օկնական լինի մեր ժողովրդին եւ մեր պետականությանը ահա մենք այս շաբաթ դիմավորեցին քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ ինչու ենք, ենք ասում հաղթական մուտք որ որ եթե Տերը արդեն իսկ նշмарել էր գալիք այն օրերը, որ մարդու որդին պիտի մակնվի, չարչարվի, խաչվի, թաղվի եւ երրորդ օրը հարություն պիտի առնի։ Կանխամտածված Քրիստոս մուտք է գործում Երուսաղեմ։ Իրեն դիմավորում են մանուկները եւ ծերերը։ Տհամարթիկ եւ կանա զինվորները եւ իշխանավորները բոլորն էլ միաբերան գոչում էին առաստված աղաղակում էին ով սանա ով սանա ասելով որև հետև հասկանում եւ գիտակցում են որ Երուսաղեմ ուդ գործող է ինքը փրկիչն է ինքը Հիսուս Քրիստոսն է ինքը օտյալն է բայց այդ նույն ժողովուրդը որ փարաբանում էր մեծարում էր Ոտքերի տակ շորեր էր փռում, ճյուղերով դիմավորում էր այդ նույն ժողովուրդը մեկ շաբաթ հետո նրան խաչե հանու։ Ոստի տեսնում ենք հակասություններ, թե ինչպես կարող է նույն ժողովուրդը Աստված Փառաբանի եւ մեկ շաբաթ հետո նրան խաչ հանու։ Տեսնում ենք նաեւ Քրիստոսի մոտեցումը այդ հանգամանքին, որովհետեւ ասում է, որ կատարվում է նախորդ ծրագրավորվածը, որ Տերը այդ ճանապարհը պիտի ցույց տա հրաշափար հարության, գոյությունը եւ նշանակությունը։ Մենք տեսնում ենք, թե ինչ դժվարին է Քրիստոսի ճանապարհը եղել։ Խարոզելով, առակներով խոսելով, եւ նաեւ մատնվելով յուայների կողմից, չարչարվելով եւ ապա խաչվելով և երրորդ օրը հարություն առնելով։ Տեսնում ենք թե ինչպես է նախամտածված, յեծրագրավորված եղել ጢրոջ կողմից, որ մարդու փրկության համար, մարդ Արարացի ապաշխարության համար պետք է զոհաբերվի ጢրոջ մեացին որդին, ինքը Հիսուս Քրիստոս խաչվելով, որเปզի դրանով իսկ ցույց տա, որ մարդկության փրկության համար պետք է զոհաբերություն եւ ինքը աստված պետք է այդ զոհաբեր վող գարը լինի ուստի զատիկ հասկացողությունը եւ զատկական պատարակ հասկացողությունը գալիս է ահա այդ խաչվելու եւ զոհաբերել զոհաբերվելու իրականությունից մենք որպես քրիստոնյաններ հասկանում եւ գիտակցում ենք ինչ է նշանակում սուրբ հարություն ինչ է նշանակում զատիկ եթե մենք չընդունենք քրիստոսի հրաշափար հարությունը ապա ունային պիտի լինի այն բոլոր χαրոշությունները որ մենք քարոզում ենք քրիստոնեայի քրիստոնեության Քրիստոն, Քրիստոն համար կնշանակի որ մենք նախ եւ առաջ հոգով սրտով պիտի հասկանանք եւ գիտակցենք ինչ է հարությունը սուրբ հարությունը եւ ահա քրիստոնյաների համար ամենից կարեւոր տոնը սրբազան պատարակ սրբազան պատարակի ժամանակ զոհաբերվող ղարն աստուծո որը տրվում է մեր հավատացյալներին որպես մարմին եւ արյուն հացը փոխարկելով մարմնի իս գինին փոխարկելով արյան Ոստիս երելի քույրեր եւ եղբայրներ մեզ համար, հայերիս համար եւ ընդհանրապես քրիստոնեա աշխարհի համար ամենից կարևոր տոնն է մոտենում այսօր մենք տոնում ենք ճրակալույծի պատարակը եւ հրավիրում ենք բոլորիս մասնակից լինելու քրիստոնեությունը դա միայն քենտանի մարդկանց համար չէ քրիստոնեությունը եւ սուրբ հարությունը նաե մեր նահատակների համար է որի որովհետև հոգին է ամմահ։ Իսկ Քրիստոս ինքը ամմահ է եւ ամմահության գաղափարն է տվել, որ արդեր մենք միավորվում ենք։ Ոստի քրիստոնեությունը եւ քրիստոնեության ամենից կարեւոր տոնը՝ Սուրբ Հարության տոնը, բոլորիզ ուրախությամբ, բոլորիզ հոգու փրկությամբ եւ այն երկար հոգեւոր ճանապարհը, որ մենք պահեցինք պահեցողությամբ Ահա գագատնაკետն է հասնում, ինչպես գողգոթայի վրա Տերը խաչվեց, ապահարություն առավ, այնպես էլ մեր մեղ մեղքերը գողգոթայի վրա պիտի խաչենք, այնուհետև մաքուր հոգով դիմավորենք Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Ոստի հավիրում ենք ձեզ բոլորիդ, սիրելիներս, ներկայ գտնվելու եւ մասնակից լինելու եւ ճաշակելու այն կարեւոր հաղորդությունը որտով մեծ սուրբ ցեղանից պատարագի ճոկեավորականի ձեռամբ մեր տիրոջ Մարմնի եւ Արյան հարօտակից լինելու մեր սրփազան խորհրդին դրանով իսկ ողևորվելու դրանով իսկ հոգիտ մաքրելու զուլալ դառնալու մեղքերից ազատվելու եւ Քրիստոսին կենթանի խոսքը ընկալելու եւ դրանով իսկ զորանալու Ես շնորավորում եմ բոլորիս մեր ժողովրդին Քրիստոսի հրաշափառ հարության տոնի կապակցությամբ որովհետեւ մեզ համար ողքեворич գոտեփնդո հզորացնող եւ միասն միակամ դարձնելու կարեւորագույն տոնն է որի շուրջ մենք պետք է համախանվենք որի շուրջ պետք է առ Քրիստոս աղոթենք եւ դառնանք հզոր մի կառույց որն է մեր պետականությունը որն է մեր հոգեվոր եւ ֆիզիկական անվտանգությունը, որն է մեր Արցախ աշխարը։ Ոստի հրաвиրելով եկեղեցի այդ օրը բոլոր մեր եկեղեցիներում պատարագ պիտի լինի։ Եվ այդ պատարագի ժամանակ պիտի փոխանցենք մեր սիրելի ժողովրդին Քրիստոսի հրաշափառ հարության ավետիսը։ Քրիստոս հaryavi մերելոց։ Ձեզ եւ մեզ մեծ ավետիս աշխարի ամենակարևորագույն ավետիսն է, որ մարդ արարածը երբևիցե լսել եւ լսում է։ Սրանից վեր ուրիշ այդպիսի հասկացողություն չկա։ Որովհետեւ դրանով է իսկ պայմանավորված մեր միասնականությունը, դրանով է իսկ պայմանավորված արքրիստոս մեր հավatքը եւ դրանով է իսկ պայմանավորված մեր վաղվա ապագան որ եթե հույսը երբեք չի ամաչեցնում հույսը որ առաստված է եւ արքրիստոս է արփարությալ քրիստոս է այդ հույսի երբեք մարթուն չի թողնի որ ինքը ամաչի ուստի այս տոնը բոլորի տոնն է անկախ մեր պատկանելությունից հավատքով ենք աթեիստ ենք այդ դավանանքի ենք պետական աշխատող ենք զինվորական ենք թե հասարակ գորացի ենք միև նույն ա, այս տոնը բոլորինն է աստված ընդունում է բոլորին որ պես իր զավակները որովհետև աստծո պատկերով ենք մեքք ստեղծված եւ այս տոնը համախմբում է մեզ ուստի եթե մեկս մյուսից խռոված ենք մեկս մյուսին փոքրինչ նեղացրել ենք կամ ինչ որ երևույթներ մեզ դարձրել է փոքրինչ բացսական մեր կենցաղաբարության մեջ այսօր եթե լադրում ենք մեր ներենք մեկս մյուսին եւ Քրիստոսով միավորվենք դառնալով քույրեր եւ եղբայրներ այս տոնի ապակցությամ շնորհ آورում եմ նաեւ արցախում գտնվող մեր ողափար եկեղեցու հավատացյալներին մեր ռուս խաղաղապահներին ոգեր իրենց առաքելությունն են այստեղ ելում շնորհ آورում եմ զատկական այս տոնին Ողջունենք մեկս միյուսին Քրիստոսի հրաշափառ հառությամբ ասելով Քրիստոս հարياب իմերելոս ձեզ եւ մեզ մեծ ավետիս